Շուշեի եւ Բերձորի փայլուն օպերացիաներից հետո 1992 թվականի մայիսի վերջին հաստատվում է հրադադար, որը շատ կարճ է տևում, քանի որ մեծ քանակությամբ զենք ու զինամթերք ստացած Ադրբեջանը որոշում է վերսկսել հարձակումը։ Մոտավոր տվյալներով ադրբեջանական բանակը համալրվում է 150 տանկով, 120 զրահամեքենայով, 170 զրահափոխադրիչով, 150 ականանետով, 90 զենիթահրետանային կայանքով, Su-25 եւ միգ տեսակ ինքնաթիռներով։ Ռազմամթերքից բացի Ադրբեջանը իր զինված ուժերը հրավիրում մեծ թվով վարձկանների, նրանց համար ստեղծելով բոլոր պայմանները։ Այս ամենի հետևանքով իրավիճակը Արցախյան ռազմաճակատում կտրուկ փոխվում է։ 1992-ի հունիսի սկզբից հայկական բնակավայրերի հրթիռահրետակոծություններին զուգահեռ մի շարք ուղղություններով ցամաքային հարձակումներ են սկսվում։ Առաջինը լինում է Քելբաջարից, որի նպատակը ուշադրությունը շեղելն էր։ Значит, один Су-24, второй Су-24, Су-25-3 и 5 или 6 Су-25. Հունիսի 12-ին միաժամանակ մի քանի ուղղությամբ լայնածավալ հարձակումներ են սկսվում։ Առաջին հարվածը հասնում է Ասկերանին, ապա գրոհ է սկսվում Մարտակերտի եւ Շահումյանի ուղություններով։ Թեև Ասկերանում Ասկերան Ավանի, Խանաբադի եւ Նախիջևանի ուղություններով ադրբեջանցիները հրթիռակոծում եւ հրետակոծում են հայկական դիրքերը, Խոջալու Ասկերան ավտոճանապարհը փորձում հայկական ուժերին թիկունքից կտրել, Su-24-ով ռմբակոծելով Նորագյուղ, Խանաբադ գյուղերը Ասկերանը պաշտպանական դիրքեր, սակայն միայն մի հատվածում է հակառակորդին հաջողվում ճեղքել պաշտպանական գիծը եւ զավթել Սառնախբյուր, Արանզամին, Փնջամալ, Նախիջևանի եւ Դահրազ գյուղերը։ Դեպի Ստեփանակերտ գրոհը կասեցվում է։ Աղդամ Ասկերան մայրուղին հսկող 4 պահակակետը եւ Խանաբադն ընդունում են աննախադեպ ծավալի գրոհ՝ տանկերով, զրահամեքենաներով, օթային ռմբակոծությամբ։ Ծանր մարտից եւ վերակազմավորումից հետո հայկական ուժերին հաջողվում է կասեցնել գրոհը, ոչնչացնելով մեծ թվով տեխնիկա եւ կենթանի ուժ։ Հակառակորդի հարձակման թափը կոտրվում է։ Հունիսի 13-ի առավոտյան հայ մարտիկները հակահարձակման են անցնում, հետ վերցնում 4 պահակակետը եւ հակառակորդին հետ չպրտում Ասկերան Ստեփանակերտ կենտրոնական ուղությունից։ Հայրենիքի համար մարտնչելը դա հոգնել չի նշանակում։ Մինչեւ վերջի ուժը, մինչեւ հայրան վերջին կաթիլը մենք պետք է մարտնչենք, որտեղ մեր դեմ թշնամին է։ Ես այդ կարող եմ ասել։ Մենք պատրաստ ենք մարտնչելու մինչև վերջ, քանի դեռ թշնամին կա ու փորձում է մեզ միշտ վտանգ ներկայացնել։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Գերագույն խորհրդի նախագահության եւ նախարարների խորհրդի համատեղ որոշմամբ 1992-ի հունիսի 20-ին Հանրապետության տարածքում անցկացվում է մասնակի զորահավաք, որով 18-ից 40 տարեկան զինապարտ սերժանտները, զինվորները եւ զինակոչիկները, մինչեւ 50 տարեկան սպաները, հատուկ պատրաստություն ունեցող 19-ից 30 տարեկան կանայք միանում են հայրենիքի պաշտպաններին։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։